մենք հայերս մեկնում ենք Եգիպտոս գեղեցիկ լողափների համար, հարմարավետ լողավազանների համար և համեղ ուտեստների համար։ Սակայն խաչունցներն այդպիսին չեն, և դա պատահական չէ, քանի որ խաչունցները մեկնել են Եգիպտոս ոչ թե հանգստի, այլ հոբարի գանձերի համար։ Սյուզի, փոս։ Այս տարիների ընթացքում ես փնտրել ու գտնել եմ խաչունցների տոհմական գանձերը։ Ձեր արշակորյա ցանկությունը այն է, որ բոլորդ համախմբեք, որպեսզի ավելի հեշտությամբ գտնեք գանձերը։ Երեխեք, ես մեր խաչունցների խաչն է։ Արա որդի ապայը հոպարը է իրանք գանձերը։ Բարև ախպեր, բարև ախպեր, ուղտերը քեզ ախպեր։ Մի խոսքով, այս գարնանը բոլորի սպասվում են սարսափելի արկածներ, հիանալի արկածներ, Բրյուս Լի արկածներ, Միհրան Ծառուկյանը, Գրիգոր Դանիելյանը, Էվա Խաչատրյանը, Դելոն, Էմա Սապունջյանը և մի շարք սիրված հայտնի դեմքեր ամբողջովին նոր 16 մասանոց սիտկոմում, հոպարի գանձերը, մարտի 3-ից, Armenia Premium-ի եթերում։